Ես ձեզ գաղտնիք ասեմ, մենք առաջարկությունների նոր փաթեթ ենք տվել, ներկայացրել երակողմ աշխատանքային խմբի ֆորմատով Ադրբեջանի, եւ այդ առաջարկությունը նաեւ ես առձեռն Բրյուսելում փոխանցել եմ Ադրբեջանի նախագահին, եւ որ պահին իրենք այդ առաջարկությունը ընդունեն, մենք պատրաստ ենք անմիջապես անցնել դրա իրագործմանը։ Ինչի մասին է այդ առաջարկությունը, մեր բոլոր հրապարակային հայտարարությունների մասին, որ մենք պատրաստ ենք ճանապարհներ բացել եւ տալ եւ ստանալ։ Սրա մասին է։